2016-ի ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը ժամը 3-ից 4-ի սահմաններում Արցախա-ադրբեջանական սահմանի ամբողջ երկայնքով հակառակորդի ուժերը սկսել են ակտիվություն դրսևորել, հրետակոծել հայկական դիրքերն ու բնակավայրերը։ Մռավ լեռան հյուսիսում հակառակորդը լուսադեմին դիվերսիոն ներթափանցման փորձ է կատարում։ Դիվերսանտներին հաջողվում է հասնել մինչև այն գումարտակ, որտեղ ծառայում էր Գևորգ Մանուկյանը։ Հակառակորդ կողմը հայկական դիրքերը հրթիրակոծով ուղղաթիռ է բարձրացնում երկինք։ Շարքային Գևորգը դիտարկում կատարելիս նկատելով դա շտապում է հակաօթային պաշտպանության մեկնարկային դիրք, որտեղից էլ խոցում է ուղաթիռը։ Մարտական գործողությունները ստիպեցին գնահատել ու արժևորել կյանքի ամեն վայրկյանը, փոխել աշխարհ հայացքը և այն, ինչ ժամանակին աննշան էր թվում, այսօր արդեն մեծ նշանակություն է ստացել։ Երբ որ կանգնում ես կոպիտ ասած կյանքի ու մահվան առջև, զգում ես, որ մի վայրկյան ու կարող է այլևս չլինես, չես կարող ուղղակի չգնահատել այդ վայրկյանները։ Պատերազմի մասին մտածածին պատկերացումները հոտս ցնդեցին իրականությանը բախվելիս։ Պատերազմի իրական օրենքներն այլ են։ Գևորգը սեփական մաշկի վրա է զգացել, կրակի դիմաց մարդն անկանխատեսելի է։ Երբ որ արդեն կոնկրետ գործողություններ ասկսվում, այդ պահին չես կարող ասել ինչ կանես դու, չես ուղղակի պետք է այդ պահին մի պահ հանգիս նայես ամեն ինչին ու փորձես շատ արագ քեզի մի բերել ու անցնել քո գործողություններին քո առջև դրված խնդիրների կատարմանը։ Պատերազմում ամեն ինչ մոռանում ես, ոչ մի բանի համար ժամանակ չես ունենում։ Գևորգի կյանքում էլ էր այդպես, անգամ կարոտելու ժամանակ չկար։ Հատկապես իմ դեպքում իմ ծառայության վերջին շրջանում սկսեց այդ դեպքերը, այսինքն դեպքերը ավարտվեցին և ես զորացրվեցի տուն եկա։ Ու այդ ընթացքը այնքան դժվար անցավ մեր համար, այդ վերջին շրջանը այնքան դժվար անցավ, որ կարոտելու ինչ-որ բան չունեինք, ժամանակ չունեինք, որ ինչ-որ մի բան կարոտեինք։ Մեկ տարվա հեռավորությունից անգամ դժվար է տեսածից ու ապրածից հետո հարմարվել քաղաքացիական կյանքին։ Երկար ժամանակ է պետք խաղաղվելու և այլևս կրակոցների ձայների չսպասելու համար։ Միանշանակ դժվար էր մեր համար համակերպվել այն մտքի հետ, որ պետք է առավոտյան արթնանաս և կրակոցի ձայն չլսես։ Դժվար է համակերպվել այն մտքի հետ, որ պետք է ամբողջ գիշեր քնես, ուղղակի քնես, այդ մտքի հետ չես կարող համակերպվել։ Քաղաքացիական կյանքում Գևորգը նույնն է, ինչպիսին եղել է, մինչ բանակ զորակոչվելը, մարդկային իր բոլոր դրսևորումներով։ Կյանքը շարունակվում է, ուսանողական կյանք, նաև աշխատանք պաշտպանության նախարարությունում։ Ցանկությունը մեծ է մասնագիտական ոլորտում ևս նվաճել հաղթական վարձունքներ, այնպես, ինչպես ծառայությունում։ Ուսումս շարունակում եմ, փորձեմ ուսման մեջ էլ հաջողությունների հասնել, ընթացքում կրթություն ստանալուց հետո, մասնագիտություն ձեռք բերելուց հետո, մասնագիտական գործունեությամբ էլ ինչ-որ հաջողությունների հասնել։ Ապակա ծրագրերի ու նպատակների մասին նշում է, մասնագիտական վերելքն ու երջանիկ ընտանիք կազմելը բավական են, իսկ մինչ դրանք իրագործելը Գևորգը կշարունակի ուսումը տնտեսագիտության ֆակուլտետում։ Մարիամ Խալաթյան, Տիգրան Գասաբյան, Օրագից։